Ասեմ ինչի չեք լուծել հակամարտությունը, պարոն Փաշինյան։ Դուք վախեցել եք։ Դուք 18 թվականին բարձր լեգիտիմություն եք ունեցել, ժողովրդական մեծ սեր եք վայելել, եւ դուք վախեցել եք, որ ձեզ կասեն դավաճան։ Ու դրա մասին դուք անգամ նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 29-ին, ավարտում եմ, նոյեմբերի 29-ի ձեր գրառման մեջ խոսել եք դրա մասին։ Դուք պատերազմն եք վախեցնել կանգնեցնել, որովհետև էլի կարծել եք, որ ձեզ դավաճան կասեն։ Ես մի նախադասություն, եթե կարելի է։ Չի կարելի, անջատեք խոսափողը, խնդրեմ, պարոն վարչապետ։ Տիկին Խամոյան, դուք հրապարակեք Քի-Վեստի թուղթը։ Հրապարակեք։ Եթե գաղտնիության խնդիր կա, ես պաշտոնապես ասում եմ, եթե կա տենց խնդիր, մենք չունենք։ Ես խոստանում եմ, կառավարությունը որոշում կկայացնի ապա գաղտնիացնելու։ Տվեք այդ թուղթը, 10 օր ժամանակ տվեք, եթե գաղտնիության կստուգենք, կապա գաղտնիացնեք, հրապարակեք։ Բայց ասում եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող բանը, լրատվամիջոցը, ոչ միայն փաստաթուղթն է հրապարակել, այլև փաստաթղթի մատը ում կպել է, փաստաթղթի հետ ցանկացած գործողություն հրապարակել է։ Երկրորդ ասում եմ, դուք եք հրաժարվել Քի-Վեստի փաստաթղթից։ Ես վախեցել եմ, ժողովրդական սիրո առաջ վախեցել եմ, այո, վախեցել եմ, իսկ ինչի պետք է չվախենայի։ Իսկ ինչի երկրի ճակատագիրը տենց վիճակում ստանձնելով եւ պատասխանատվությունը ստանձնելով պետք է չվախենայի։ Իսկ ի՞նչն է այդտեղ բան, տարօրինակ, որ վախեցել եմ։ Ի՞նչն է տարօրինակ այդտեղ, որ վախեցել եմ։ Այդտենց տենց վախենայի նոյեմբերի 9-ի թուղթը չէի ստորագրի։ Վախենայի չէի ասի այն, ինչ որ ասում եմ։ Ես այսօր հրապարակային ասում եմ բաներ, որ 1000 տարի հայ ժողովրդի մեջ վախեցել են, բազմաթիվները իմացել են եւ վախեցել են ասել։ Բաներ, որ հազարամյա տաբու է եղել մեր իրականության մեջ։ Բա ինչի՞ չեմ վախենում։ Որովհետեւ ես միշտ էլ ասում եմ, միշտ էլ վախեցել եմ սխալվելուց, այսօր էլ եմ վախենում սխալվելուց։ Ով չի վախենում, ասենք, մենակ խելագարը կարա չվախենա այդ պատասխանատվության իրականացնելի սխալվելուց։